Արցախի հանրային վայրը, որտեղ ոչ միայն հաղորդումներ են ծնում, այլ նաև ընտանիքներ, կինը հանդիպում է այրին, բարի դրացական խնամիական հարաբերություններ են հաստատվում։ Տվյալ դեպքում, տեսնելով զոքանչին, Տիգրանը կին է ընտրել Արմինեին։ Տեսնենք, թե ինչպես են ապրում Գրիգորյանները։ Բարև ձեզ, հյուրեր ընդունում եք։ Կայլի եկեք, համեցեք։ Տիգրան, առաջին անգամ ենք նկարահանման խմբով հյուրընկալում քո հարկի տակ։ Քո սեփական ուժերով դու հայրական տանկից ստեղծել ես քո այս գողտրիկ անկյունը։ Ինչպես կայացրիր այդ որոշումը և հեշտ ստացվեց այդ ամենը։ Ճիշտ ասած, կայացնելը մի քիչ դժվար էր, որտեղ կայլի ասած մեն մենակ էի սկսում։ Փառք Աստծո պետության օգնությամբ հիմնադրամի ուժերով վարկ վերցրի և տեսնում եք։ Դե ինչ, նախամուտքից շարժվենք առաջ և տեսնենք արդեն քո հետագա հաջողությունները հյուրասենյակում, խոհանոցում, մենք պետք է մանրամասն ծանոթանանք քո օջախին։ Ոնց որ հայն է ասում, ձեր ոտքը բարով լինի իմ օջախում։ Դե ինչպես գիտես, ճանաչում ես Արմինեին, կինս է։ Այո, ճանաչում եմ Արմինեին։ Երկու զավակս աշխարհի ամենախելոք ու ամենաուժեղ տղաները։ Տեսնում եմ արդեն զարդարել եք տոնածառը և սպասում եք ամանորյա հրաշքին։ Համայա արդեն մի ամիս ա դրած, դեկտեմբերի հենց 1-ին լույս առավոտի կիրակի օր էր, երեխաները քնից արթնացել են, թե պապա ձմեռ ա, նոր տարին գալիս ա, դե ստիպած ես էլ վերկացա ու միասին ուժերով ընտանիքով անդերձ զարդարեցինք նոր տարվա ամենասիրուն ծառ։ Տիգրան, շատ հարմարավետ հյուրասենյակ ունես և դու լուծում ես ընտրել, երբ խոհանոցը և հյուրասենյակը կցված են իրար։ Ճիշտ ասած, ես կողմնակից եմ միշտ մոդեռնի, ինչ տեսնում եք, իմ նախագիծն է, թե տան ընդհանուր դիզայնը, թե խոհանոցի կահույքը։ Ի դեպ ասեմ, որ իմ մասնագիտությունս հենց միջավայրի և տան ինտերիերի դիզայնն է։ Դե մնացածը տեսնում եք։ Կարծում եմ, Արմինեի համար ստեղծել ես դու առավելագույն պայմանները, որպեսզի նա խոհանոցում կատարի իր հրաշագործությունները և մատուցի մեզ այն տորթը, որ դրված է սեղանին։ Որ ժամանակ ավելի շատ լինի, ծախսի մեզ վրա։ Եթե մարդ ունի ուղեղ և նպատակասլացություն ինչ-որ մի բանի հասնելու, ինչ-որ երազանքների նպատակներին, ինձ թվում ա ստացվում ա։ Եվ ընտանիքի ավելացման հետ, երբ արդեն երեխաներ են ծնվում, արդեն պիտի մտածես, որպեսզի նրանք էլ իրենց անկյունը ունենան։ Այո, դու այդ անկյունը ստեղծեցիր նաև երեխաների համար, ու ես գիտեմ, որ տղաները հայտնի են իրենց քաջագործություններով։ Ես հիշում եմ մի անգամ դու աշխատանքի վայրում զանգել են ու ասել, որ ինչ-որ սոսին ձեն կահույքի վրա, այդ պահերին ինչպիսին են լմքո զգացմունքները, ավելի շատ զայրանում ես, ասում ես երեխեք են դել կլի։ Երեխա մնում ա երեխա։ Դաս ենք տվել, որ չի կարելի, որտեղ դա քրտինքով աշխատած է, դե ինձ թվում ա մնացած իրանք հասկացել են։ Ի վերջո այդպիսի չարաճճիություններով է անձը ձևավորվում, ճիշտը սխալից, թացը չորից, ջոկում։ Պապային ենք հաշել։ Ես էլ էի ուզում ասել, որ երևի չար երեխա էր եղել բանկության տարիների։ Մեր տան ընտանիքի մեջ ամենա չար ազնավորությունը դա ես եմ եղել, որ մաման միշտ էլ ասել ա, որ չեմ կարում կառավարել։ Տիգրան, դու նաև երկվորակ քույր ունես, հետաքրքիր է նրա բնավորությունը, նման է քո բնավորությանը, թե դուք լրիվ հակառակ ծայրեր եք։ Կարելի ասած հակառակ բնավորության գծեր ունենք, բայց հոգով սրտով մենք միշտ իրար հետ կապված ենք։ Իսկ ասում են, որ զգում են երկվորակները, ձեր մոտ կա այդ հեռահար զգացողությունը։ Անբացատրելի մի երևույթ է, որտեղ չեմ կարում բացատրեմ, բայց մի խոսքով հասկանում ենք ամեն ինչը։ Ընդհանրապես բնավորության գիծն ա ու սեռը, որ տարբեր ա։ Տիգրան, Արմինե, ուզում եմ տեղափոխվենք տարիներ առաջ, երբ ծանոթացաք իրար հետ և արդեն մտածում էիք ընտանիք ստեղծելու մասին, ինչպես դա կատարվեց, ինչպես եղավ առաջին ծանոթացյունը և ինչպես այն խորացավ և վերածվեց ավելի խոր կապերի։ Արդեն 10 տարի ա մենք իրար հետ ճանաչում ենք, մեր ծանոթությունը սկսեց հեռուստատեսությունում, կարելի ասած, գովազդով ասել էինք, որ հաղորդավարը հարկավոր։ Հիշում եմ ին դեպքը, երբ Արմինեն մի օր եկավ, որ պիտի տեքստ կարդա, ես էլ սուֆլորի դեմը նստած էի,
դե բնականաբար բնավորության գիծը օգտագործեցի ու սկսեցի նյարդերի վրա աշխատել։ Դե այդտեղից սկսվեց մեր ծանոթությունը։ Դրանից մոտ մի 7 ամիս հետո առաջի հանդիպումը եղավ մեր։ Իմ առաջի հանդիպման տեղը դա պիտի լիներ եկեղեցու դեմ։ Առաջարկեցի, որ արի միասին գնանք Մոնբառենք, ու տենց սկսվեց։ Դու այն ժամանակ գիտեիր Արմենեն ու աղջիկը։ Այո, ճիշտ ասած, այո։ Եկեք բացենք խաղաթղթերը։ Արմենեն մեր թողարկման խմբագիր Իրինա Գրիգորյանը աղջիկն է։ Իրինան շատ մարդամոտ, բնավորության դերքին է, շատ ուրախ, երևի նաև Իրինայի բնավորությունը հաշվի առնելով ես Արմենեին կին վերցրել։ Այո, ճիշտ ասած, ինքն էլ իդեպ Գրիգորյան, հա։ Երազում էր, որ աղջիկների ազգամիից մեկը լինի Գրիգորյան, դե բախտի բերմամբ Արմենեն դարձավ Գրիգորյան։ Այսինքն զոհանչի առաջին իսկ ցանկությունը, այսպես ասեմ, կատարածվեց։ Արմինե, ուզում եմ դու հիշես այդ օրերը, երբ առաջին անգամ տեսար Տիգրանին, արդյոք գրավեց նա քեզ ինչ-որ բանով, թե չարաճիչությունը վանեց սկզբից, այդպես էլ է, չէ՞ լինում։ Այո, սկզբում չարաճիչությունով ինձ վանեց, հետո արդեն որ ես նոր ուրիշ աշխատանքի էի անցել, չէինք հանդիպում, ընդհանրապես չէինք առաջում, թեկուզ քաղաքում, հետո հիշում եմ, նոր էի աշխատանքի ընդունվել եւ հերոստատեսության 25-ամյակներ մեծ նշում էին շուկով երիտասարդական պալատում։ Ես էլ գործ ավարտելուց հետո ուշացանձնեց, եկա նստեցի, չգիտեմ ինչպես ստացվեց Տիգրանի մոտ էի նստել։ Հետո դրանից հետո անցավ երևի մոտորապես մի 2 շաբաթ եւ 5 նոր տարիներ, ու համացանցով ինձ նամակ գրեց Տիգրանը, շնորհավորեց ամանորը, 5 նոր տարին եւ մաղթեց, որ գտնեմ իմ քեսին։ Չգիտեմ, դա պատահականություն է, թե ինչ որ բան էր ինքը ակնկալում, նույնը իրեն շնորհավորեցի, մաղթեցի եւ հետո սկսեցինք գրվել։ Գրվեցինք մի երևի մի ամսից ավել գրվում էինք, բայց չէինք հանդիպում։ Հետո Տիգրանը առաջարկեց հանդիպել։ Դե հանդիպեցինք, ինչպես ասաց, եկեղեցու բակում, դե մամայն տունն էլ եկեղեցու մոտ է։ Հանդիպեցինք, մտանք եկեղեցի, մոնբառեցինք։ Իսկ հիշում ես, երբ մամային ասացիր այդ մասին, որ արդեն Տիգրանը քո ընկերն է, դժվար էր այդ պահը, թե նա արդեն ինչ-որ կասկածում էր, որ կա այդպիսի համակրանք, որոշակի արդեն ջերմություն կա ձեր միջև։ Ճիշտ ասած, ավելի շատ երևի անակնկալ էր, անակնկալի եկավ։ Հետո ասացի, ինչ ես զարմանում, կատարեմ իմ ընտրությունը, եւ մայրիկն էլ այնպես ասացի, քո համար ավելի հեշտ կլինի, որովհետեւ անծանոթ մարդ չի, դու լավ փոքր շատ ճանաչում ես իրան։ Դե մենք էլ սկսեցինք հանդիպել այդպես։ Ես հիշում եմ, որ մենք այդ շրջանում անընդհատ գովաբանում էինք Տիգրանին, ասում ենք, իրատես ինչ փեսա ես, փեսու ես հանդիպել, ինքը 100% Արմենեն լավ է պահելու։ Արդյոք մեր խոսքերը իրականություն դարձան։ Մայրիկս ինքը բնավորությամբ կարողանում է մարդուն ճանաչել եւ տեսնում է, թե ինչքան է աշխատասեր, հասկանում է, հավատում է, որ լավ կպահի։ Կարևորը տղամարդու մեջ աշխատասիրությունն է եւ նվիրվածությունը։ Նա կարծես այդ հատկանիշները Տիգրանի մեջ տեսնում է, դրա համար նրա համար հեշտ էր համաձայնվելը, ավելի շատ ոչ թե համաձայնվել, այլ այդ իրականությունը ընդունելը։ Տիգրան, ուզում եմ հիշես այն օրը, երբ Գրիգորյանների ընտանիքում արդեն ասացիր, որ աղջիկ ունես ընտրած եւ պետք է գնաք խոսք ուզելու, հա, այդպես են ասում։ Ուզում եմ քո երջանկա հիշատակ մայրիկի այդ պահին քեզ տված խորհուրդների մասին հիշես, նրա արձագանքը հիշես, որովհետև նա էլ հերոստատության հետ կապված ազնվորությունը եւ լավ էր ճանաչում եւ ապագա խնամուն եւ երեւի Արմինեին էլ որոշակի ծանոթ էր։ Մայրս ասեց, Իգրան ջան, զույգ կոշիկ չես ընտրում, դու այն մարդուն ես ընտրում, որ ամբողջ քո կյանքում լինելու է քո կողքին։ Բա ասեց, ում աղջիկն է, ասի, դե քեզնից հեռու չի։ Ասեց, բա ո՞վ է, դե ասացի, որ մեր Իրայի աղջիկն է։ Ասեց, լավ, էլ բան չունեմ ասելու, որովհետև գիտեր, ինչ ընտանիքից է, ընտանիքով հանդերձ մնացինք ու խոսք քաշեցինք իրանցից։ Ու մտնորդը շատ ջերմեր է այդ օրը, դե աստուն այնքան եմ փառք տալիս, որ ունեմ այսպիսի ընտրյալ։ Բնավորությամբ շատ մեղքին էր, ես նաև համարում եմ, որ լավ մեծ դիվանագետ էր ընտանիքում, ու միշտ ասում էր, Տիգրանը շատ հեշտ բնավորություն ունի, միայն այդ
թերը պիտի գտնես ու պահես ձեռքդ քաշես ու ինքը կկատարի քո ցանկությունները։ Իսկ իրոք Տիգրանի բնավորությունը այդքան դժվար չէ, մենք իր հասկանում ենք։ Հայտարարի ընդհանուր հայտարարի ցակացած հարցում կարողանում են գալ։ Մեկը զիջում է, մի անգամ ես, մի անգամ ինքը, նայած իրավիճակին, նայած ով է ճիշտ այդ ժամանակ, եւ իր մայրիկի հետ ապրեցինք միասին ամուսնությունից հետո 6 ամիս։ Շատ շատ լավ խոհարար էր, լավ տանտիկին էր, ճաշեր եփում էի, բայց թխվածներ չէի թխում։ Տիգրան միշտ ասում է, գիտես, մամաս լավ քաղցը թխվածներ է թխում, կարողանում ես թխել, ասում էի, չէ, չեմ կարողամ, ոչ թե չեմ կարողամ, փորձած չեմ, բայց երբ արդեն եկա, իրանց հարցը դարձա, ես էլ սկսեցի արդեն այդ հմտություններից արդեն ձեր բերել։ Խոսեցինք ձեր այն մեծ ընտանիքների մասին, եւ Տիգրան, դու ասացիր, որ կարեւոր է, որ ճանաչես, թե որտեղից ես կտրում քո շյուղը։ Այո։ Իսկապես ինձ թվում է, որ ասում են 7 պորտը ճանաչիր նոր աղջիկ ու զիր, դա հենց այնպես չի ածված։ Եթե մարդ մեծանում է նորմալ ընտանիքում, տեսնում է այն ամենը, ինչ իրենց շրջապատում կատարվում է, լինի դա հարազատների միջև, բարեկամներ կամ ընկերներ, ինչն ասած իրենց ընտանիքն էլ շատ հյուրասեր ընտանիք։ Հատկապես ամառային շրջանում, երբ Գրիգորյաններից մեկը գալիս է այստեղ, հա, բոլորով միասին հավաքվում ենք, այս ուզում եմ Արմինայի քեզնից հարցնել, այդ ոգին, որ ահա ցեղը հավաքվեց միասին ու դու կազմում ես այդ ցեղի միջուղը, մի բողբոջը, եւ արդեն երկուսն էլ կողքիդ են, այսինքն գիծը շարունակում ես, ու դա մեծ պատասխանատվությունը նաե, որպեսզի քո դաստիարակած որդիները շարունակեն այն ավանդույթները, որ արդեն գոյություն ունի այդ տոհմածառում։ Իհարկե դա կարեւոր է, երբ տեսնում ես ու նույնը շարունակում ես, նույնն էլ քո երեխաներն են տեսնում ու շարունակում են, սովորում են, որ այդպես է կարգը, եւ կարծես դա մտնում է արյան մեջ եւ օրինաչափություն է դառնում։ Տիգրան, երբ ծնվում են երեխաները, մարդու կյանքը լրիվությամբ էսպես, կարծես 180 այս ճանով մի ուրիշ երանգ է ստանում։ Ես ուզում եմ հիշես այդ օրը, երբ իմացա, որ արդեն պետք է ունենաք որդի, եւ նաեւ ուզում եմ հիշես այն օրը, երբ ծնվեց այդ որդին եւ դու նրան առաջին անգամ վերցրիր քո ձեռքի վրա, ինչ զգացողություններ էին։ Անբացատրելի զգացմունք, հա։ Առաջնեկը հենց ծնվեց, չգիտեմ, դա ճյուղը շարունակելու համար միշտ մարդ ուզում է, որ տղա լինի, դե բնականաբար իմ մոտ էլ կար դա, դե արդեն գիտեինք, որ տղա է լինելու, արդեն անունն էլ որոշել էինք, որ դա Իթալ լինելու, իդեպ ասեմ, որ իմ երկուսիս ընտրած անունն է, դե ծնվեց, դեմից 10-20 րոպեն են չէ ջոգում, ինչ է կատարվում, հետո կամաց-կամաց սկսում ես հասկանալ, որ արդեն հայրիկ ես, շատ ուրախացանք, այնքան եմ ուրախացել, որ առավոտը, որ պիտի գնայի Արմինի տեսակցության, դե բնականաբար խմածությունից չէի կարող մարտնանալ, ու այդպիսի ուրախություն էր մեր մոտ։ Երկու առուզ ավակ ունենալը մեծ պատասխանատվություն է, հա Արմին, արդեն քո մտքում պատկերացնում ես, որ նրանք էլ իրենց ընտանիքները կունենան։ Հետաքրքիր է, մայրական խանդ արդեն իսկ կա քո մոտ։ Չէ, մայրական խանդ ամենևին չկա, ես միշտ կատակով ասում եմ, աստված գիտի ում ինչ է տալիս, երևի ես շատ լավ սկեսում կլինեմ դրա համար, ինձ երկու զավակ է փակել։ Ինձ էլ այդպես թվում, բայց որ նրանք են իրենց ընտանիքները կունենան, հուսանք, աստված ոնց կտա։ Մայրիկս հա շատ լավ, շատ ուշադիր տատիկ է, եւ մյուս տատիկի բացակայությունների փոխադրություն։ Ուզում եմ խոսենք մի քիչ զոքանչ փեսա հարաբերություններից։ Բնականաբար մենք այն չենք կարող շրջանցել, եւ այն բազմաթիվ կատակների տեղիք է տալիս նաեւ մեր կոլեկտիվում, չգիտեմ երևի Արմինը տեղյակ է կամ չէ։ Այ դժվար չէ կամ ընդհակառակ ավելի հեշտ է, երբ գիտես, որ քեզ այդ կոլեկտիվում քո հարազատ զոքանչն է աշխատում, եւ դուք միասին պետք է մի միջոցառման գնաք, կամ եսիմ դու քեզ ավելի զգաստ ես պահում, ազատ չես լինում, թե ընդհակառակը։ Ընդհակառակը կարելի ասած, դե կոլեկտիվում մենք որպես գործընկերային հարաբերություն ա, բայց ես էլ եմ կատակասեր, ինքն էլ ա կատակասեր, բայց մեկ-մեկ լինում ա, որ կատակներից չի ընդունում, որտեվ իմ բնավորության գիծս ուղիղ մարդու երեսին ամեն ինչ արտահայտվելն ա, դե բնականաբար դու իրան գիտես, ինքն էլ ա նույն բնավորության այդ գիծը, մեկ-մեկ լինում ա, որ այդ բնավորության այդ գծերը իրար բախվում են, բայց հեշտ ա ընդհանուր վերցրած, շատ ասեմ, որ շատ հոգատար ա պեսայի նկատմամբ։ Մայրիկս պեսա սիրողը։
ասում ենք, միշտ ասում ենք ես ու Արմինեն, որ դենաս երկրորդ փեսային այդպես կսիրի, թե ես առաջնեկն եմ։ Իմիջայց իր մայրիկներ էր այդպես։ Հա, փեսա։ Կարծես գենետիկ է դա գնում, փեսասիրող են։ Երեխաներ, իսկ դուք արդեն մտածել եք, թե ինչ եք ուզելու ձմեր պապիկից, շուտով ամանորը, արդեն տոնածառը զարդարել եք, ունեք պահած երազանքներ։ Պուլտավես գվատան գետ են կոնաշնի մաշին են տրասները։ Բահի, իսկ դու ինչ ես ուզում ձմեր պապիկից։ Եվ գվատան կոնաշնի տրաս։ Հա, ինչ որ եղբայրը դե ուզում, նույնն էլ դու ես ուզում։ Իսկ չի լինի ձմեր պապիկը մի հատ ուղարկի, դուք երկուսով խաղակ։ Կլինի։ Եմ նոր տարինաց արդեն տոված արել է։ Հա, բա ինչ է քարել, չեք պահել մինչև հաջորդ նոր տարի։ Կոտրել։ Հա, արդեն կոտրել եք։ Իսկ սիրում եք իրար հետ խաղալ, չեք կռվում, վերջի վերջի այդ խաղը չի վերածվում կռվի։ Դե մեկ-մեկ այլ ասած կռվում են։ Երեխեք, մի հատ բացատրեք, տեսնեմ։ Ինչ խաղ եք սիրում ամենից շատ, ինչով եք սիրում զբաղվել։ Շատ հետաքրքիր լուծում են տալիս լեգոներով։ Ահա։ Դե երևի դա այո, որտեղ մեր թե մամայի կողմը, թե պապայի կողմը բոլորն էլ ինժեներներ են, երևի այդ ճյուղը վերցրել են։ Մեկը նկարելն է սիրում, ավելի շուտ երկուսն էլ ամենուր, հա, սիրում են նկարել, լեգոներով հավաքեն։ Հետո ընտանեկան ավանդույթ եք սարքել, երեկոները երբ դրաները շատ չի ուշ գալիս, միասին ընտանիքով դոմինո ենք խաղում, ահա, մանկական դոմինո, նստում ենք 4-ով ու խաղում ենք, տեսնենք ով է հաղթելու։ Արմինա, իսկ այ քո մայրական ընտանիքից կամ մայրիկիդ բնավորությունից դու ինչ ես վերցրել քո համար որպես ուղենիշ եւ փորձում ես նույնիսկ եթե քո մեջ չկա այդ բնավորության գիծը, այնուամենայնիվ կիրառել, քոնը դարձնել։ Մայրիկս շատ լավ խոհարար է, դրանից իրանից երկու դա եմ վերցրել, շատ նվիրված ընտանիքին եւ առանձին երեխաները առանձին տեղում են, ամուսինը առանձին ուշադրության կենտրոն։ Մեկը մյուսին չի խանգարում եւ մեկը մյուսից այդ ուշադրությունը չի վերցնում։ Դու փորձում ես դա քո ընտանիքին պահպանել, հաջողում է, մի քիչ դժվար չէ։ Չէ, ի մոտ կարծես ստացվում է։ Տիգրանը իմ համար միշտ ուշադրության կենտրոնում է եւ կարծեմ ինքը չի բողոքում այդ ուշադրության տակածից։ Չէ, չեմ կարող բողոքեմ։ Իսկ սիրում է Տիգրանը վերներ ստանալ, իստում է որ կսիրին։ Ստանա։ Այո, սիրում է, նաև սիրում է նվիրել։ Կարողանում է կռահել, ասենք, թե ինչ ես դու ուզում, ասենք, այս մարտի 8-ին։ Այս 10 տարիների ընթացքում նրա ռոմանտիզմը, այդ ռոմանտիզմի այդ արտաբորդկումները չեն պակասել։ Ծաղիկներ նվիրելը միշտ կա, այնպես նվիրել նվերներն էլ տոներին, ծննդյան օրերին, չեմ մոռանա մի անգամ ապրիլի 7-ն էր, ինձ հեռախոս էր ուզում նվիրել, իր մեջ որոշել, որ հեռախոսը դնի բարձիստակ։ Ես սպասեց, որ երեխեք կքնեն, ես կնեմ ու բերի թաքուն դնի բարձի տակ։ Այնպես ստացեց, ես էլ բնավորության գիտությունում շատ խորը չեմ քնում։ Արդեն այն ժամանակ եմ ուզում էր դնել, ես արթնացային չես անվան, անակնկալը մի քիչ չստացվեց, բայց էլի որ անակնկալ էր։ Դե ինչ, ես ցանկանում եմ, որպեսզի այդ ռոմանտիզմը ձեր հարաբերությունների երբեք չմարի, որպեսզի անընդհատ դուք միմյանց համար անակնկալներ անեք, ու այն ընտանեկան ջերմությունը, որ մենք ստացանք այսօր ձեզնից, միշտ ուղեկցի մինչև օր ծերության։ Չէ, իզուր չեն ասում մի բարձի ծերանակ։ Ես դա ձեզ մաղթում եմ։ Ընտանիքների եթերում մենք Գրիգորյանների հարգիտակ էինք։